ճամբարներում եւ սիբիրյան ակսորն եմ 10 տարի։ Դե գիտեիք ինչի համար։ Պայքարել եմ անկախության համար։ Իմ համար անկախություն հասկացությունը դա նաեւ պայքարի ճանապարհ է եւ դա զգացել եմ իմ, այսպես ասած, մաշկի վրա, իմ առողջության վրա, իմ ասենք հոգեոր ապրումների եւ իմ համար այսօր երբ որ անկախություն ամեն օր ես հպարտանում եմ դրանով որ ես անկախ։ Դե ձեզ համար սեպտեմբերի 21-ը դա իսկապես հատուկ տոն։ Այո, հպարտություն։ Պարտադիր ձեր համար։ Գիտեք, անկախությունը ինձ համար առաջնյերթին որոշումներ կայացնելու հնարավորություն է, կարողություն։ Ազատ ապրելու մի ձև։ Գիտեք, մեր ընդհանուր ծանոթներից մեկը, հայտնի բավական մտավորական, ասել էր, դա անկախությունը դա այն է, երբ ինքդ ես որոշում, թե ումից ես ուզում կախվածության մեջ լինել։ Կամ արդյոք ուզում ես կախված լինել։ Հոգեհարազատ է այդ միտքը։ Ոչ, ոչ։ Ես փոքր ասակում 3-4 տարեկանից մեծացել եմ Բաքում։ Ի տարբերություն իմ եղբայրների քրոջ, նրանք տանն են դաստիրակվել, նրանք մինչև 12 տարեկան խոսել են գրական լեզվով, նրանք շատ կարդացած, հարևանություն զարմացել է, Բաքի փոխարեն այգի գնալ գալ եւ այլն։ Ես տան 4-րդն է եւ ամենափոքր արդեն ժամանակ չկար հոգնել են երեխա դաստիրակելուց, այդպես մեծացել եմ ճակերտներով ասենք փողոցում, Բաքում։ Դրանից մեծ երանություն չկա։ Ես մեր ընտանիքի ամենաանկախ անդամն եմ, բնականաբար ես կախվածություն ունեի ինչ-որ չափով ծնողներից, ինձ ամեն երեկո ծեծելով տուն էին տանում։ Բայց ես մինչ օրս հա իմ ու պարոն Զորաբյանի տարբերությունը մեծ է, որովհետեւ մենք այդ ավելի երիտասարդ տարիքում Բրեժնևյան էպոխայում մենք Կազիրյոկում, Պապլավոկում սուրճ էինք խմում, Բրեժնևի մասին անեկդոտներ էինք պատմում, պարոն Զորաբյանը, պարոն Հարիկյանը եւ մյուսները նստած էին բանտում։ Ես ձեզնով դրա համար միշտ հպարտացել եմ եւ միշտ խոնարհվել եմ այդ մարդկանց առաջ։ Գալով իմ մանկությունից պատանեկություն եւ ինչեւ այսօր ես գիտեք կարծես ստացա հնարավորություն մշտապես իմ կյանքում բոլոր հարցերում ինքնուրույնաբար կողմնորոշվել եւ իմ որոշումները կայացնել։ Այդ որոշումները կայացնելով միևնույնն է, դե ինչ-որ չափով կախված ես։ Քո իսկ բարոյական արժեքներից, քո իսկ նորմերից, քո հարևաններից, ազգականներից, եղբորից, ինչ-որ չափով, բայց անկախ մարդը շատ ավելի քիչ է կախված այդ ամենիցից։ Ես ինձ համարում եմ այդ իմաստով շատ երջանիկ մարդ, ես ինձ համարում եմ հնարավորին չափ անկախ մարդ։ Անկախությունը ինձ համար սա է, երբ մեր պետությունը վերջապես նորից ձեռք բերեց հնարավորություն անկախ որոշումներ կայացնելու։ Ինչքանով են անկախ, տեսեք, այսօր բոլորը խոսում են, չէ՞, մենք կախված ենք Ռուսաստանից, Ամերիկայից, Թուրքիայից, սա Ռուսաստանի գավառը եւ այլ, ամեն ինչ կարելի է ասել, բայց իրականում կամ իդեալական տարբերակ անկախության դա, երբ դու կարող ես հնարավորություն ունես որոշումները կայացնելու։ Ցա մեծ երջանկություն է։ Ըստ իս պետականությունը դա ազգը կազմակերպելու այն ձևն է, որը լավագույնս հնարավորություն է տալիս ապահովել անվտանգությունը, բարեկեցությունը, բարգավաճումը, այսինքն դա ոչ թե նպատակ է, այլ միջոց։ Ես օրինակ այդպես եմ անցալում, որքան հասկանում եմ, ձեզ համար դա այնուամենայնիվ նպատակ է։ Անկախ պետություն ունենալը, երբ որ մենք այդ պայքարի ճանապարհին ենք, դա մեզ համար նպատակ է, բայց երբ որ այդ պետությունը արդեն ունենք, սա միջոց է այոց քաղաքակրթությունը, որը եղել է ավելի հզոր ժամանակին, իսկ երբ որ պետությունը անկոմ է ապրել, չենք ունեցել պետություն, մեր քաղաքակրթությունը որոշակի ցենզ իջել է։ Այն մեր նպատակն է այսօր այդ հայոց քաղաքակրթությունը, որը գիտեք աշխարհահռչակ է եղել ժամանակին, այսօր մի քիչ ասենք այդ այսպես անկում է ապրել, նորից զարգացնել, նորից հասնել, այսինքն բոլոր մեր մշակույթը, մեր այն մշակույթային արժեքները, այն բանականության տրված են քաղաքական արժեքները բարձրացնել, հասնել հավասար մյուս ազգերին, եւ ի վերջո մարդկության նպատակը դա է՝ զարգացում դեպի առաջ, եւ բանականության, եւ մշակույթի, եւ ի վերջո մարդու իրավունքների հարգում, ի վերջո մարդը պետք է հասնի մի հանգրվանի, որ մարդը մարդուն պետք է հարգի, այլ ոչ թե զենքով սպառնա, խլել մյուսի տարածքը կամ անկախությունը։ Այս է մարդկության գերնպատակներից մեկն է, այսինքն նաև հոգևոր եւ բանական այս երկու էությունների միասնությունը պետք է մարդ ունենա։ Այժմ ես կարողացեմ տեղափոխվել մեր մյուս տաղավարը, որը գտնվում է մի երկրում, որը անկախության համար տասնամյակներ պայքարել է, եւ այդ երկրում նույնպես գիտեն այդ անկախության գինը։ Հայկ, դուք երևի մեր զրուցակցին ուղված պատրաստած հարցեր ունեք, դրա համար ես չխառնվեմ։ Այժմ դուք վարեք այս մասը մեր զրույցի։ Շատ բարի արդյոմ, շնորհակալություն պարոն Ագիշյան, մենք մեկ անգամ չէ, որ եթերում հանդիպել ենք ձեզ հետ, հիմնականում հիմնադրամի հետ կապված խնդիրներով, սակայն այսօր գաղափարը արդեն դուք հասկացաք, մեր գործընկերները ինչ մոտեցումներ ունեն։ Այդուք Սփյուռքահայ որպես, ծնված Սփյուռքում, մեծացած, կրթված, այնել Ամերիկայի պես այսպիսի հզոր երկրում
օրենքի մարդ դարձած, ձեր ընկալմամբ անկախություն, հասկացողությունը, ինչպես եք դուք ընկալում եւ գնահատում։ Շիտակ շնորհակալություն Սարիցին համար Երևան եւ Լոս Անջելես։ Նախ ասենք, որ անկախություն քաղաքը միան այդ օրը չէ, որ երգիր մը գանգախանա։ Մեզի համար իբրև մանավանդ հայ ժողովուրդը պարտականություն ունենք առավել այդ անկախությունը պահպանել եւ պահել։ Իբրև սփյուռքահայ մենք միշտ գերեվագայինք ազատ անկախ Հայաստան եւ ուրախ ենք, որ սեպտեմբեր 21-ին այդ անկախությունը ունեցանք, բայց իբրև սփյուռքահայ եւ իբրև Հայաստանապնակ հայեր մենք պետք է պահպանենք այդ անկախությունը, պետք է քուրքուրանք այդ անկախության, այսինքն անկախությունը ստանալը կնշանակի, որ նոր երեխա մի ենթադրենք, որ ծնավ, եւ այդ երեխան պետք է քուրքուրաս եւ պահպանես, որպեսի հարադեվե, այսինքն ադի շատ կարեւոր է ինձի համար իբրև սփյուռքահայ, որպեսի ունինք չունինք, ես կհավատամ, որ մեկ հատ Հայաստան ունինք, մեկ հատ հայրենիք ունինք, թեգուզ միացյալ նահանգներ կպնակիմ հիմա, բայց մեկ հատ հայրենիք կա, եւ որ անկախությունը ստացած է, եւ մենք պարտականություն ունինք մեր վրա իբրև սփյուռքահայեր փայփայենք եւ քուրքուրանք ամենց մեր ծևերով, օգտակար լինենք պետության, օգտակար լինենք ժողովրդին, որպեսի քոյադեվե եւ հարադեվե այդ անկախություն արած երկիրը, որ մեր ազատ անկախ Հայաստանն է։